Հովանես ձեր 6 էջանոց դավթարը կբացեք։ Առաջին չէր, կար կոկեին, մեթամֆետամին, մարիխուանա, հերոին եւ that's it։ Հիմա Դրանք հաճախ անտեսանելի են եւ անճանաչելի։ հիմա ես կարող եմ համոզել, որ սա դեղին չի։ Չէ։ Բայց ես որ թմրանյութերի տակ եք հաստատ կհամոզեմ։ Ձեր ասելուց հետո սկսեցի այդ ռակուրսով նայել։ Դա արվում են հիմնականում աղջիկներին, հաջորդ օրը չի հիշում ինչ է եղել իր հետ։ Բարձ է։ Այնպիսի բաները, որ ջրի մեջ կարող են ավելացնել։ Դե հիմա դրա համար էլ խոսում ենք։ Do you want to see Vic today? Գիտեք դա ինչ է նշանակում։ Վայկդին ունես մոտդ։ Որեն գրած էր I hate everybody։ Դե հա։ Կետամինը ոչ ունի գույն, ոչ ունի հոտ։ Կամ մի բաժակ, մի կում ալկոհոլ չեմ խմել։ Ունեցել են հոգեկան խանգարման այդ գենը։ Մարիխուանան դա արտացրել է իրանց մեջ ու հիմա այդ մարդուն չես կարող հետ բերել։ Ոչ մի հույս չկա։ Ոչ մի հույս չկա։ Իսկ վեյփը։ Եթե մտածենք, պետք է որ մարիխուանան լիներ, որ աճում է Հայաստան, բայց այդ չի։ Չէ։ Չէ, կոնկրետ քրիստալ մեթամֆետամին Հայաստանում ավելի շատ օգտագործող կա, քան թե ասենք Գլենդելի եւ մնացած Լոս Անջելեսի հայության շրջանում։ Կամ մի ուժ, որին դա կամ պետք է, կամ ձեռնատու է։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ դիտում եք Elscope podcast-ը։ Բաժանորդագրվեք ու ակտիվ եղեք մեկնաբանություններում։ Գրեք ինչ եք մտածում մեր զրույցների մասին։ Գրեք նաև ինչ թեմաներ կուզենաք լսել այստեղ եւ ես անպայման կարձագանքեմ։ Իսկ այսօր շարունակում եմ զրույցս Հովանես Նարդոսի հետ, որը ունեցել է կախվածության տխուր պատմություն, բայց այժմ արդեն երկար տարիներ օգնում է մարդկանց, ովքեր կախվածության ճիրաններում են, օգնում է նրանց դուրս գալ այդ խնդրից։ Բարև ձեզ Հովանես։ Բարև ձեզ, շնորհակալություն նորից հրավիրելու համար։ Ես եմ շնորհակալ Հովանես, ճիշտ ասած սպասում էի այս զրույցին անհամբեր, որովհետև անցած անգամ հենց զրույցը ավարտվեց, ես հասկացա, որ թեման չի սպառվել իմ գլխում, շատ կան հարցեր, որոնք դեռ կուզենայի բարձրաբանել, մանրամասնել եւ ստերեոտիպներից դուրս գանք։ Զրուցենք ստերեոտիպներից դուրս թմրամոլների մասին, թմրանյութերի մասին, կախվածության մասին, եւ դա կարծես թե հաջողվեց մի քիչ անցած անգամ։ Այսօր շարունակենք։ Եվ իմ մտահոգության պատճառը այն է, որ կարծես թե ահագնանում է տարածումը թմրամիջոցների եւ երիտասարդների ու դեռահասների շրջանում է մեծ տարածում ստանում։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ հիմա այդքան լայն տարածում է ստացել այդ չարիքը։ Մի քանի պատճառներ կան, բայց ամենահիմնականներից մեկը այդ ժողովրդի կողմից գոված մարիխուանայի օրինականացումն էր։ Գիտենք, որ ասենք երիտասարդների համար միշտ էլ արգելված պտուղը ավելի քաղցր է։ Այսինքն, երբ որ մարիխուանան դարձավ ոչ արգելված պտուղ, ինչպես ալկոհոլը, բոլոր այն երիտասարդները, որ պետք է 13, 14, 15, 16 տարեկանից նոր սկսեին մարիխուանայի հետ իրանց փորձարկումները, հետո տարիներ հետո կամ կանգնեցնեին կամ անցնեին այլ թմրանյութերի, սկսեցին միանգամից անցնել այլ թմրանյութերի, որովհետև արդեն հետաքրքիր չի, օրինական է, կարաս գնես որտեղից պատահի։ Դա պատճառներից մեկն էր, որ ավելի երիտասարդացրեց թմրամոլների տարիքը, այսպես ասենք, ու ավելի ստիպեց այդ երիտասարդներին, որ հետաքրքրասիրությունից ելնելով ուզում են իմանան դա ինչ է, արդեն միանգամից անցնել ավելի ծանր թմրանյութերի, երկրորդն էլ, քանի որ սահմաններն էին բացվել մի քանի տարի, այդ ընթացքը այդքան թմրանյութերի, որ գալիս էր հիմնականում Մեքսիկայից, պատկերացրեք ինչ քանակությամբ, միտեղ պետք է սպառվեր, թե չէ, դրա համար իսկ ամենահեշտ սպառելու տեղը դա երիտասարդներն են, որ երիտասարդների շրջանում տարածել է։ Գիտեք, միտեղ կարծիք հանդիպեցի, որ եթե նախկինում հիմնական պատճառը ընկերներն էին ներքաշելու թմրամիջոցների մեջ ներքաշելու պատճառը ընկերները վատ շրջապատը, ապա հիմա երիտասարդը դեռահասը ներքաշվում է դրա մեջ եւ դիմում այդ ճանապարհին լուծում փնտրելու իր հոգեբանական խնդիրներից։ Այսինքն ինքնուրույն ինքնակամ ինչ որ խնդիրների մեջ այլ լուծում չգտնելով, այլ դարման չգտնելով դիմում է թմրամիջոցներին։ Այդպիսի բան։ Շրջապատը միջավայրը մի քիչ թուր կարծիք է մարդկանց մեջ, որովհետև ընկերները մեծանում են հիմնականում նույն հասկացողությամբ, նույն տարիքի են, նույն հետաքրքրասիրությունները ունեն, այսինքն այդ ընկերները ոչ թե մեկը մյուսի վրա ազդում է, որ ընկնում են թմրամոլության մեջ, այլ իրանք միասին են ընկնում, կոպիտ ասած։
Ավելի ամեն մարդ ներքուստ ունի խնդիր, ու եթե այդ խնդրի հարցը չես կարողանում ներքուստ լուծել, ապա հիմնական միջոցը դրսից լուծում գտնելն է, դրսից նկատի ունեմ թմրանյութ, ալկոհոլ, ինչ որ մի բան, որը որ քեզ ճիշտ է չի կարող լուծի քո հարցը, բայց ժամանակավոր կարող է մոռացնել դա, ժամանակավոր թվաթել այդ քեզ չի անհանգստացնում, բայց ցավալինն է, որ այդ ազդեցությունը ժամանակավոր է, այսինքն հենց որ այդ ժամանակավոր ազդեցությունը թողեց, այդ խնդիրը ոչ թե միայն կա, այլ գնալով ավելանում է, նամանավանդ եթե այնպիսի խնդիր է, ոնց հարաբերություններին վերաբերվող, որ ավելի են վատանում, գործին վերաբերվող, ֆինանսներին, ինչին ուզում է վերաբերվի։ Երբ որ այդ ազդեցությունը թողեց, մարդը հասկանում է, որ իր խնդիրը չլուծվեց, այլ ավելի բարդացավ։ Ու դրա հետևանքով ստիպված նորից է սկսում դրսից լուծում գտնել, ճանապարհը մեկն է ներսից գտնել լուծում, ինչպես անել, որ ներսը լինի, որտեղ թմրանյութերի սկսելու պատճառը հիմնականում պարզապես հետաքրքրասիրությունն է, բայց շարունակելու պատճառը արդեն որ մարդը կարծում է, որ գտել է իր դեղը, գտել է այն միջոցը, որը որ իրան կարա հանգստացնի, բավարարի, իրականությունից կտրի կամ ինքն իրեն ուրիշ մարդ զգա, այսպես ասած։ Եվ կան իհարկե հոգեկան հիվանդություններ, որոնց դեպքում մարդիկ պարզապես օգտագործում են իրենց նորմալ զգալու համար, որը նորից ժամանակավոր է։ Տեսեք, ասում եք, մարդը եթե իր ներքին խնդիրը չի լուծում, դիմում է թմրամոլությանը կամ հետաքրքրասիրությունից, բայց բոլորը ունեն ներքին խնդիր եւ բոլորը կարող են լինել հետաքրքրասեր։ Կարծում եմ բոլորը ունեն այդ հետաքրքրասիրությունը, բայց ոչ բոլորն են գնում այդ քայլին։ Որ խավն է, որ մասն է, ովքեր են գնում այդ քայլին։ Խավը ընդհանրապես կապ չունի, բոլոր խավերն էլ գնում են։ Մաս ասելով այդպիսի կոնկրետ մաս չկա, որ կարող ենք ասել, այս մասը գնում է, այն մասը չի գնում։ Չեն գնում նրան այն մարդիկ, ովքեր չնայած ունեն ներքուստ խնդիրներ, բայց նաև ունեն ռուսերեն բառկած ծերժեն, առանցք ունի, ինչ որ բանի վրա հիմք ունի, արժեքներ ունի, որի վրա հիմնվում է, գիտելիք ունի, այսինքն գիտի դրա վերջը ինչ է, նպատակ ունի կյանքում։ Այդ մարդիկ չնայած ունեն հետաքրքրասիրություն ու ներքին խնդիրներ, փորձում են իրենց ներքին խնդիրները այլ ձևի լուծել։ Իսկ այն մանավանդ երիտասարդները, որ չունեն ոչ այդ առանցքը, ոչ արժեքները կամ շատ խառնված են, իրանք էլ չգիտեն ինչ արժեքներ ունեն, ինչ չունեն, օրինակ այստեղի, եթե այստեղի վերաբերյալ ասենք, հիմա մարդը մեծանում է հայ ընտանիքում, մի կողմից իրեն ասում են, էս է հայկական արժեքները, մյուս կողմից ամերիկական արժեքները, էս է, հիմա իր մոտ խառնաշփոթ են, չգիտի դրանցից որն է իրականը, կամ որին պետք է ինքը հիմնվի, ու քանի որ այդ Սերժեն ասած այդ ողնաշարը չունի, որ դրա վրա էլ հիմնվի արժեքները չունի, ստիպված արդեն սկսում է իր խնդիրները, սկզբում սկսում է ամբոստանալ, բողոքել, տրտմել, հետո արդեն թմրանյութեր, ալկոհոլ, որպեսզի մոռանա։ Շատ կարճ ճանապարհ է։ Հովհաննես, ձեր փորձին եթե հետ նայենք, այն ժամանակ եւ հիմա ինչով է տարբերվում այդ երևույթը, թմրամոլությունը, ո՞րն է տարբերությունը։ Այն ժամանակների ու ներկա ժամանակների։ Տարբերությունը շատ մեծ է։ Այն ժամանակ կար միայն մի քանի թմրանյութի տեսակներ, առաջին հերթին, դրա մասին գիտեին բոլորը, ինֆորմացիա կարող էին ստանալ, իրենք կրթվել, սովորեցնել իրենց երեխաներին, բոլոր թմրանյութերը արգելված էին։ Ճանաչելի էին նաև, դեմքով ճանաչում էին։ Տեսքով թեկուզ կարելի էր հասկանալ։ Այսօր այդ գիծը չկա, որ սա թմրանյութ չի, որովհետև այնքան տեսակի թմրանյութեր կան։ Հիմա ես այսօր հատուկ ցուցակը տպեցի, պատկերացեք, որ այդ ցուցակը 6 էջ է։ Հիմա պատկերացեք, քանի տեսակ կա։ Եթե 6 էջի վրա է տեղավորվում, առաջին չէր, կար կոկեին, մեթամֆետամին, մարիխուանա, հերոին եւ that's it։ Հիմա այնքան տեսակներ կան ու արհեստական տեսակներ, բնականի վրա հիմնված տեսակներ, կիսաբնական, բժշկական, այսինքն մարդը ինչքան ուզենա այդ ամբողջ ինֆորմացիան իմանա, միևնույն է հնարավոր չի, պետք է շարունակաբար համ ինքը կրթվի, համ որպեսզի կարողանա նույն ձևի իր երեխաներին։ Հետո առաջներում շատ հեշտ էր տեսնել, քանի որ
ազդեցությունը ամեն թմրանյութի ազդեցությունը միանգամից մարդու վրայից երևում է, առաջվա թմրանյութերի այդ ազդեցությունը կարող է իր մարդու վրա տեսնել եւ գոնե պատկերացնել ինչ է օգտագործում։ Իսկ հիմա չկա երևի այնպիսի մեկը, որ միայն բացի երևի հիմնականում մարիխուանա ծխող անձանց, մնացած բոլոր թմրանյութերը օգտագործում են ամեն ինչ, այսինքն այնպես էլ չի, որ կարող ես իր տեսքից կամ պահելաձևից կոնկրետ պատկերացնել, թե ինչ թմրանյութերի հետ խնդիր ունի մարդը, դա էլ է դժվարացել։ Մարիխուանա ծխողները ինչպիսին են լինում։ Ասենք ավելի թուլացած, կարմրած աչքերով կամ հանգիստ, դանդաղ կոտ, այսպես, բայց հիմա նույնիսկ այդ մարիխուանա ծխողները չգիտեն, որ քանի որ դա արհեստական ձևով է աճացվում, այդ կուլտիվացիայի ընթացքում այնքան բաներ են դրա մեջ ավելացվում, որ դրա ազդեցությունն էլ չես կարող միանշանակ տեսնել, այսինքն մեզ մոտ գալիս են մարդիկ, որ ասում են ունեն մարիխուանայի կախվածություն, բայց իր պահվածքը, ազդեցությունը, էֆեկտները, երբ որ տեսնում ես, դա մարիխուանայի չի, այսինքն ինչ որ մի բան ընթացքում խախտվել է, ինչ որ կամ այդ կուլտիվացիայի ժամանակ են խախտել, հիմնականում ֆենտանիլ են ավելացնում մեջ, որպեսզի մարդը ֆիզիկական կախվածություն էլ ունենա, ուրիշ հալուցինոգենիկներ, որպեսզի ազդեցությունը ավելանա, քիմիկատներ եւ այլն, եւ դրա հետևանքով շատ դժվար է արդեն մարդուն նույնիսկ տեսքից պատկերացնել, թե ինչ թմրանյութերի ազդեցության տակ է։ Այդ ձեզնից շատ է ուզում հարցնել, թե ինչ տեսակի թմրամիջոցներ կան, որովհետև դրանք հաճախ անտեսանելի են եւ անճանաչելի։ Այս վերջերս մի կին ինձ պատմեց իր 17-18 տարեկան աղջկա մասին, որ աղջիկը գնում է երեկոյի ընկերուհու ծննդյան տոնին եւ հետը տանում է ջուր։ Մայրը հարցնում է ինչու, գոնե ջուր հաստատ կհյուրասի իրեն ծննդյան տոնին։ Պարզվում է աղջիկը զգուշանում է անգամ ջուր խմել երեկույթի ժամանակ եւ ասում, որ թմրանյութ են լցնում, նույնիսկ փակ շշերի մեջ թմրանյութ են լցնում։ Սա բավական վախեցնող փաստ է եւ ուզում էի ձեզ իբրև այդ ոլորտի քաջատեղյակ եւ ներսից իմացող մեզ մի քիչ ներկայացրեք, հա, ինչ տեսակներ կան, ինչպես ճանաչել, ինչպես զգուշանալ, որ եւ ծնողները եւ դեռահասները, երիտասարդները լսեն ու ճանաչեն, իմանան, զգուշանան։ Առաջին հերթին պետք է խուսափել այդպիսի միջավայրերից, որտեղ դա հնարավոր է։ Դե գայթակղի չէ, տվյալ դեպքում գայթակղի չէր եղել։ Ասել էր ես ուզում եմ գնալ, զգուշությունը պահպանելով, բայց գնալ եւ մասնակցել չգիտեմ ընկերներով։ Եթե ինչքան ես հասկացա խոսքը կետամինի մասին է, GHB, կետամին, ռուֆիս, այսինքն այնպիսի բաները, որ ջրի մեջ կարող են ավելացնել, օրինակ կետամինը ոչ ունի գույն, ոչ ունի հոտ։ Համել չունի։ No, այսինքն դու չես էլ կարող պատկերացնել դա ավելացրած է, թե ոչ։ Հիմա ինչպես կարող ես հասկանալ կա դա ջրի մեջ թե չկա, եթե ոչ հոտ ունի, ոչ գույն ունի, ոչ էլ ձևափոխվում է ինչ-որ մի ձև, հետը այդ լաբորատոր ստուգիչները ման չես տալու, այսինքն ճիշտ ձևը դրանից խուսափելն է, այդպիսի տեղերից խուսափելն է, կամ օրինակ այդ աղջկան ես կասեի, որ խելամիտ աղջիկ է, թե ինքը իր ջուրի հետ է տանում, չնայած նորից եմ ասում, ավելի ճիշտ է խուսափելը, որովհետև թմրանյութեր կան, օրինակ կոնկրետ ֆենտանիլը, որ նույնիսկ եթե մաշկին, մարդու մաշկին առնչվի, մարդը կարող է գերդոզավորումից մահանա։ Այդ աստիճանի ազդեցություն ունեցող թմրանյութեր կան, այսինքն նույնիսկ եթե դու շիշը տարել ես, բայց հանկարծակի ձեռքդ տնես միտեղ, որտեղ որ մի քանի րոպե առաջ ֆենտանիլ են օգտագործել ու դա քո մաշկի միջոցով անցնի, ոչ մի բանը քեզ չի կարող ապահովել։ Իսկապես։ Այո։ Դրա համար միակ եւ ճիշտ ելքը դրանից այդպիսի միջավայրերից խուսափելն է։ Դե բայց չեն էլ իմանա դեռահասները հատկապես լավ չեն ճանաչում, գուցե չիմանան կամ գուցե իմանան եւ անտեսեն այդ վտանգները։ Ինչ հիմնականում imանում են եւ անտեսում են։ Դու չիմանալ բոլորն էլ գիտեն։ Չկա այդպիսի բան, որ ուզենաս նամանավանդ այսօրվա ինտերնետով հասանելիությունով ցանկացած միջավայր, ենթադրենք եթե խոսք ինչ-որ բարի կամ ռեստորանի կամ չգիտեմ քլաբի մասին է, միանգամից կարող ես իմանալ ինչ այնտեղ կատարում, գոնե պատկերացում ունենալ։ Բայց այդպես անտեսանելի ձևով մարդուն ներքաշում են
մոլության գիրկը սկզբում անվճար փաստորեն։ Իր վրա ծախս են անում, որպեսզի հետո կոնկրետ եթե կետամինի մասին է խոսքը, դրա համար չի դարվում։ Դա արվում են հիմնականում աղջիկներին, որովհետև դրա ազդեցության հետևանքով մարդը հաջորդ օրը չի հիշում ինչ է եղել իր հետ։ Անունը կա, ասում են K-hole, այսինքն K տարի փոսը, այսինքն մարդը, որ դրա ազդեցության տակ է, հայտնվում այդ փոսի մեջ ու հետո իր այդ ինչա կատարվել այդ ամբողջ երեկոյի ընթացքում, հաջորդ օրը հիմնականում չի կարողանում հիշել, ընդհանրապես չի կարողանում հիշել։ Դա այդպես ասած rape drug-ն է։ Rape drug-ների մի մասն է, մենակ դա չի, բայց դա էլ է rape drug-ների մի մաս, այսինքն դա հիմնականում դրա համար է։ Ինչը որ օգտագործում են որպեսզի մարդուն ներքաշեն թմրամոլության մեջ, դա արդեն բժշկական դեղերն են, զարմանալի կթվա, բայց բժշկական դեղերն են, Vicodin, Oxycontin, Xanax, այսինքն այն դեղերը, որ բժիշկն է գրում, այդպես են ներս քաշում, այո, որովհետև ցանկացած մարդ նամանավանդ եթե թմրամոլության մեջ է կամ փորձում է մեկին ներքաշի, հստակ գիտի, որ եթե դու երկու շաբաթ շարունակ ցանկացած տեսակի օպիատների կամ բենզոդիացեպինների վրա լինես, միանշանակ ետ ես գալու նորից ուզելու, որովհետև արդեն ֆիզիկապես կախված ես լինելու։ Դա է ներքաշելու ձևը։ Ոչ թե ասենք հանկարծակի տալը դա ներքաշելու ձև չի, դա հիմնականում արվում է այլ նպատակով։ Մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, այդպես եթե օգտագործեն, այդպես չեն ներքաշվում փաստորեն։ Կետամինի, GHB այդպիսի դրագների դեպքում չէ, որովհետև դա այնպիսի դրագ չի, որ մարդուն կախվածություն առաջացնում կամ այդպես չի։ Հիմնական այդպիսին են օպիատները, կոկեին, crystal methamphetamine, այդպիսիներ կամ ֆիզիկական կամ հոգեկան կախվածություն են առաջացնում։ Իսկ ասենք կոնկրետ այդ ketamine, GHB, ինչ որ rape drugs, այդպիսի կամ նույնիսկ MDMA, ասենք, երբ որ օգտագործում են պարզապես փարթիների բանի ժամանակ, դա պարզապես մի օրվա ազդեցության բաներ են, որը ճիշտ է կան մարդիկ, որ դրանել են կախված լինում, բայց շատ քիչ, հիմնականում անցնում են ավելի այլ թմրանյութերի, որը որ անընդհատ կախվածության մեջ է մարդուն պահում։ Մշտական։ Հովանես, ձեր 6 էջանոց դավթարը կբացեք, մի քիչ կպատմեք ինչ տեսակներ կան։ Ուղղակի ընդհանուր տեղեկություններ ունենալու համար, ասենք, ինչին ուշադրություն դարձնել։ Եթե խոսում ենք հայկական միջավայրի մասին, առաջնահերթ պետք է ուշադրություն դարձնել հենց թմրադեղերին, դեղահաբերին։ Որովհետև հայ երիտասարդների հիմնական գերազանց մեծամասնությունը չարաշահում են դեղահաբերը։ Այսինքն բժշկի կողմից գրված թե փողոցից գնված, բայց հավերը դրան առաջին հերթին հակված։ Երկրորդ ամենամեծ խնդիրը, որ արդեն ավելի մի քիչ մեծ տարիք մարդկանց է վերաբերում, դա ալկոհոլն է, որ զարմանալի կթվա շատերի համար, բայց դա ալկոհոլն է։ Այսինքն, եթե առաջներում հայերի մեջ ալկոհոլիկների քանակը ամենաքիչն էր, այսօր նամանավանդ Լոս Անջելեսում ես կարող եմ հստակորեն ասել, որ ամեն 4-րդ կամ 5-րդ 30-ից վեր տղամարդը հիմնականում ալկոհոլիկ է, հետն էլ օգտագործում է կոկեին, որպեսզի ալկոհոլիզմի ազդեցությունը իր վրա այդպես չերևա։ Լավ էլի։ Այո։ Այս ինչ թվեր եք ասում։ Այո։ Փորձում են քողարկեն կազինո գնալով, փորձում են քողարկեն աշխատանքով եւ այլն, բայց դա իրականությունն է։ Երրորդ տարածվածը դա արդեն ֆենտանիլն է իհարկե, որը որ արդեն մարդը խորացած, կախված թմրամոլ է եւ նորից շատ հեշտ է դրա ազդեցությունը տեսնելը, որովհետեւ մարդը ունենում է ցավեր, անհանգստություն, այսինքն անհնար է դա քողարկելը, չես կարող երկար ժամանակ։ Իհարկե ծնողները փորձում են այդ իրանց երկնագույն ապակիներով ակնոցը չհանել, իմ տղեն միշտ ասենց եղել, այդ ինքը փոքրուց է տենց եւ այլն, բայց տենց ոնց, ինչպիսին էլի։ Yani որ առավոտները չի կարողանում արթնանա կամ միշտ մրսում է, չգիտեմ, քթերից միշտ գալիս է, միշտ է sense բաներ անում, դա միշտ եղել է իր մոտ, այդ իր մոտ փոքրուց է եւ այլն, փորձում են իրենք իրենց գլխի մեջ ունեցած իրենց զավակի մասին հրաշալի պատկերը ոչ մի ձևի չփչացնեն, միջև որ արդեն բանը բանից անցնում է եւ արդեն անհնար է որ մարդը
կեր դոզավորումից հայտնվում է հիվանդանոց, կամ բռնվում է ձերբակալվում է, քանի որ թմրանյութ է ուզում գնի կամ վաճառի, եւ նոր սկսում են պատկերացնել, որ ինչ որ մի բան այնպես չի։ Ինչին է պետք է այսօր ուշադրություն դարձնել, որ նույնիսկ սկսել են շատ չարաշահել laughing gas, այն ինչ որ ծիծաղելու համար ատամնաբուժարաններում են օգտվել nitrous oxide, դա են սկսել շատ չարաշահել։ Դա որտեղից են վերցնում։ Գնում են ատամնաբուժարաններից, medical supply provider-ներից, եթե մի բանը գումար արժի, գտնելը դժվարություն չի ներկայացնում, որտեղ ինչը որ գումար ունի, արժեք ունի, նշանակում է կան մարդիկ, ովքեր հետաքրքրված են դրա առքովաճառքի մեջ, ու դա անհնար է կանգնացնել, պարզապես բացառված է։ Դրա համար պետք է կենտրոնանալ ձեր զավակների վրա, կոնկրետ ձեր զավակի վրա։ Մոռացեք դուրսը, մոռացեք շրջապատ, միջավայր եւ այլն, այդ ամեն ինչը ճիշտ ազդեցություն ունի, բայց այդքան կարեւորություն չունի, ինչքան քո վերաբերմունքը քո զավակի հետ։ Դա է ամենակարևորը։ Մենակ դա կարա հետ պահի։ Ու իհարկե հոգեվոր, երբ որ մարդու ներսը դատարկ չէ, լցված է հոգեվոր արժեքներով, որը որ մեր հայերի մեջ այդքան ընդունելի չի, չգիտեմ ինչի։ Պետք է որ հակառակը լիներ, բայց իրականում այդպես չի։ Մարդուն ասում ես հոգևոր արժեքներ, ասում են դե մենք ծնված օրից քրիստոնյա ենք, հենց Հիսուսից առաջ էինք մենք քրիստոնյա եւ այլն։ Քանի անգամ ես Աստվածաշունչը կարդացել, բարձից տակա դրած եւ նմանատիպ բաներ, այսինքն այդ ներսի դատարկությունը պետք է երեխաների մոտ զարգանա, փորձեն փոքր ժամանակից լցնեն, որ դատարկ չմնա, որտեղ այդ դատարկ տեղն է, որ մարդուն ստիպում է ինչ-որ մի բանով լցնելու, երբ որ մարդը արդեն մեծանում է, այդ հետաքրքրասիրությունից ելնելով ինչ անեմ, որ այդ ներսս հանգիստ լավ զգամ ինձ, ու չգիտի ինչ անի, որտեղ ոչ մեկ չկա, որ իրան սովորացնի, ոչ մեկ։ Մանավանդ այստեղ ծնողները աշխատում են, զբաղված են, փիլերը պետք է հասցնեն, դպրոցը թքած ունի, միայն կամ սխալ արժեքներ է, կամ ընդհանրապես թքած ունի, թե ինչպես է դու դաստիարակվում։ Իսկ ինչ որ միջավայր վերաբերվում, ասենք, հեռուստատեսություն, ինտերնետ եւ այլն, միայն վատն ես տեսնում, կամ միայն անգլերեն ասում են brainwash, ուղեղի լվացում, թե ինչպես քեզ տրամադրեն, որ դու մտածես, որ անցյալ հաղորդման ասեցի, օրինակ կարող եք ինձ ամերիկական ֆիլմ ասել, որտեղ երկու հոգի խոսում են ու ալկոհոլ չկա սեղանին։ Նամանավանդ եթե լուրջ թեմայի մասին են խոսում կամ ինչ որ մեկի կյանքում մի հատ մեծ դժբախտություն ա եղել, ընտանիքին մորթել են, խոսքի օրինակ։ Ու ինչա հաջորդ կամ ուրախություն։ Հաջորդ սցենարը ինչա, մարդը որտեղ է, բարում։ Բաժակի առաջ։ Այսինքն դա կաթացնում են այսպես, որ դες պետքա սենց անես, դες պետքա սենց անես, դες պետքա սենց անես, էսա ճանապարհը, էսա ճանապարհը։ Ձեր ասելուց հետո սկսեցի այդ ռակուրսով նայել ֆիլմերը եւ վերջին ֆիլմերում նկատել եմ, որ շատ նաեւ թմրանյութեր են օգտագործվում եւ օգտագործում են մարդիկ, նորմալ մարդիկ, հաջողակ գործարարներ, հաջողակ դեմքեր ֆիլմում այդպիսի կերպարներ։ Եվ կարծես թե, այսպես ասած, անպատիժ է մնում այդ մեկ անգամյա օգտագործումը, կարծես թե անմեղ մի բան, որ նախկինում գուցե դա լիներ ալկոհոլը, հիմա նաեւ գումարվել է թմրանյութը։ Այո, որովհետև այսպես ասեմ, եթե մի բանը պետք է օրինականացվի, այսինքն հաջորդ քայլը օրինականացնելն է, ուրեմն անպայման պետք է դրա մասին սկսել մարդկանց ուղեղի լվացում անել։ Հիմա եթե ուշադրություն դարձնեք, ասենք 98-99 թվից մինչև 2006-8-10 թվերը, մինչև որ մարիխուանան սկսեցին օրինականացնել։ Եթե ուշադրություն դարձնեք, այդ ժամանակվա չկա մի հատ կոմեդիա ֆիլմ, որտեղ որ մարիխուանա չեն օգտագործում։ Չկա մի հատ նույնիսկ դրամա ֆիլմ, որտեղ որևէ անձանից մեկը գոնե չի օգտագործում, երբ որ ինքը լավ չի զգում։ Այսինքն կաթացնում են, որ պետք է օրինականանա, պետք է օրինականանա, պետք է օրինականանա, պետք է օգտագործել, սա ձևն է։ Հաջորդը հիմա լինելու է LSD, MDMA, սնկեր, դա է հաջորդ քայլը։ Այսինքն հիմիկվանից սկսած դա եք սկսելու տեսնել։ Թե ֆիլմերում, թե մնացած բոլոր միջավայրերում, դա գովազդելու ձևն է։
որպեսզի մարդկանց տրամադրեն, որ դա լավ է, դա ընդունելի է։ Հերո չգնանք հայկական միջավայրում նայեք, եթե սրանից 15 տարի առաջ շատ էլ հետ չգնանք, 15 տարի առաջ մարդու համար ամոթ էր թմրանյութ վաճառողի պիտակը, այսօր հիմնական մարդկանց համար դա հպարտության Դա հաջողակ բիզնես է համարվում այստեղ։ Այսինքն մարդկանց Դա կոնկրետ Կալիֆոռնիայում, որտեղ օրինական է։ Վերաբերմունքն է փոխվել։ Հիմա այդ նույնը Հայաստանում էլ է նույն վիճակը, որ այնտեղ են հիմա էլ փորձում այդ նույն բանը անեն։ Այսինքն այդ տեսակետից ահավոր է։ Այսինքն մարդկանց եթե մի քիչ կոպիտ բառ կարուսեն, բառիկ է, եթե այդ պիտակով մարդը ամաչում էր փողոց դուրս գար, հիմա հպարտ դուրս է գալիս, իբր թե ինքը աշխարհի տերն է, ու ոչ մի բան դրա մեջ ոչ մի վատ բան չկա։ Ու հետո երբ որ ասում ես մարդուն ինչի համար, դա բիզնես է, բժշկական է, օգտակար է, ասինքն այդ ուղեղի լվացումը աշխատել է։ Գիտեք ինչքան հիմա հայ երիտասարդներ կան, որ մարիխուանայի պատճառով, քանի որ իրենք ունեցել են գենետիկորեն ունեցել են հոգեկան խանգարման այդ գենը, բայց ոչ մի ձև չի արտահայտվել, բայց մարիխուանան դա արտնացրել է իրանց մեջ ու հիմա այդ մարդուն չես կարող հետ բերել ընդհանրապես, դա գնացած է։ Ոչ մի հույս չկա։ Չեք ասում։ Այո, ամբողջ կյանքը պետքա դեղերով ապրի, ինչպես հոգեկան ծանր հիվանդ, ուրիշ ոչ մի հույս չկա։ Բայց հոգեկան խանգարման հակվածության փաստնել դժվար է պարզել կարծեմ։ Իհարկե դժվար է, գենետիկ հետազոտություն, բայց լիարժեք այնուամենայնիվ հնարավոր չէ պարզել մինչև վերջ։ Անհնար է։ Հովհաննես, ձեր ցուցակում կան նյութեր, որոնք հասանելի են դարձված հատկապես դեռահասներին, որ կարող են խոսել եւ զգուշացնել մարդկանց։ Օրենքով, այսպես ասած, չկա օրենքով, բայց ասենք gas station-ներում վաճառում են, անունը չեմ ուզում տալ, որպեսզի հետաքրքրասիրություն չառաջացնեմ մարդկանց մեջ, բայց ոնց ասենք, որ մարդիկ կարողանան ուշադրություն դարձնել։ Առաջինը bed salt, որ վաճառում են այդ ցանկացած խանութներում, սիգարետի խանութներում են վաճառում, արհեստական մարիխուանան, որ նույնպես ազատ վաճառքի մեջ է, ճիշտ է, իբր թե դեռահասներին հասանելի չի, բայց ոնց որ ասեցի, եթե մի բան արժեք ունի, միշտ էլ ձևը գտնվի, այո։ Ու kratom բույսի վրա հիմնված ըմպելիքներ կան, որի մի հատը երկու հատ խմելը, ասենք օրեկան, այդքան ազդեցություն չունի, բայց եթե մարդը ուզում է, ասենք թե հերոինի նման զգացում ունենա 4-5-6 հատ արդեն այդ զգացումը տալիս է, ու ազատ վաճառումը gas station-ներում, ասենք բենզալեցակայանում։ Այո։ Ցանկացած վայրում, խանութներում։ Եվ դրա համար ծնողները պետք է իրանք առաջին հերթին կրթվեն, որպեսզի կարողանան ետ կանգնեցնեն, պետք է ուշադրություն դարձնեն, պետք է սովորացնեն, որ ասենք երբ որ մանավանդ դեռահասը իր հետ խոսում են, իրեն բացատրում են, որ ինչ ազդեցություն դա կարող է ունենալ, արդեն իր համար ճիշտ է, հետաքրքիր է, բայց արդեն ձգտելի չի։ Հետաքրքիր է դա ինչ է, բայց նա չի ձգտում դրան, որովհետև արդեն վերջը գիտի։ Իսկ հիմնականում ծնողները իրանք չգիտեն դա ինչ է։ Հիմնականում իրանք գաղափար չունեն, թե ինչ է կատարվում։ Նույնիսկ իրանք զավակի կողքը նստած զրույց են լսում, ու չգիտեն ինչի մասին է խոսացվում։ Ասենք աղջիկը նստած զանգում է իր ընկերոջն, ասում է have you seen Vic today? Do you want to see Vic today? Գիտեք դա ինչ է նշանակում? Վայկը դին ունես մոտդ։ Այսինքն դա հասարակ խոսակցություն է, որ քանի որ ծնողը չգիտի ինչի մասին է, նրանք հանգիստ կարող են իրար հետ զրուցել, խոսել, պայմանավորվել։ Դե հիմա դրա համար էլ խոսում ենք։ Ահա ցուցակ այնքան շատ է, որ դրա մասին պետք է խոսանք երևի ժամեր։ Դրա համար պետք է, եթե մարդիկ հետաքրքրված են, հատուկ սա բերեցի, կարող են պարզապես կապվել կամ ձեզ հետ կամ ինձ հետ գալ, վերցնել օրինակը, իրենց հետ ազոտել, նայել, գոնե անունները սովորել, որպեսզի լսեն ու իմանան, թե ինչի մասին է։ Գոնե ինչի մասին է խոսակցությունը։ Արդեն դա ահագին օգուտ կտա։ Իսկ vape-ը, որ շատ տարածում ունի, նույնիսկ միջին դպրոցում, ոչ միայն բարձր ավագ դպրոցում։ Vape-ի մի քանի տեսակներ կան, որ նիկոտին չունի մեջը, կա որ նիկոտին ունի մեջը, բայց կա նաև որ թմրանյութեր կան մեջը։ Այսինքն vape ասելով դա շատ մեծ
լայն սպեկտրումը, նենց չի որ ամեն վեյփ նույնն է։ Ամեն դեպքում ծխելը կապ չունի ինչ է, վեյփ, սիգարետ ինչ էլ որ լինի։ Դա ճանապարհը դեպի հետագայում թմրանյութերին անցնելը ամեն դեպքում։ Չհաշված որ ֆիզիկական վնասվածք եւ այլ վնասներ եւ այլ դրա մասին չի խոսքը, բայց դա արդեն ճանապարհ է, այսինքն եթե միջին դպրոցական տարիքի անձնավորությունը իմանալով որ դա չի կարելի արգելված պտուղը ու փորձում է դա անի, դա նշանակում է որ ինչքան նա մեծանա, այնքան այդ արգելված պտուղների քանակն էլ է մեծանալու ու շատանալու։ Դա արդեն ճանապարհն է։ Ոչ թե կոնկրետ ինքը վեյփն է խնդրեմ, վեյփ ինքը խնդրեմը չի։ Նույն ձևի մարիխուանան ինքը խնդրեմը չի։ Նույնիսկ հիվանդություններ կան, որ իրականից օգնում է մարիխուանան, բայց դրա օգտագործելը, եթե դա քեզ պետք չի, այդ ճանապարհ բացելն է։ Նույն ձևի դեղահաբերը, երբ որ երեխաները պարզապես հետաքրքրասիրությունից ելնելով փորձում են ռեսուրս չանել, գտնել ինչ ասեն բժշկին, որ իրենց ուզած դեղը տա, որպեսզի իրանք այդ էֆեկտը զգան։ Դա արդեն նշանակում է, որ ճանապարհի այդ մարդը արդեն թմրամոլության ճանապարհի վրա է։ Ու եթե ծնողները գաղափար չունեն, չգիտեն ինչին ուշադրություն դարձնել։ Կյանքից վերցրած օրինակներով եք խոսում, բայց բժիշկն էլ 3 չի ծնվել, չէ՞։ Բժիշկը 3 չի ծնվել, բայց վաղը բիլ ունի վճարելու։ Լավ էլի։ Անաստված աշխարհ։ Իմիջայլոց այսպեսի բան էլ կա, նույն բժիշկը կարող է գրի 4 տեսակի տարբեր հաբեր, բայց ինքը գրում է 4-րդը, որովհետև այդ 4-րդից ինքը տոկոս ունի հետ ստանալու։ Եվ հենց այդ 4-րդը կարող է լինել կախվածություն։ 4-րդը ամենածանր ու ամենակախվածություն առաջացնող ցավազրկողներն են։ Հովանես շոկի հետևից եմ ապրում։ Իհարկե ոչ բոլոր բժիշկներն են այդպեսի սխալ մի հասկացեք, բայց հիմնականում, քանի որ Ամերիկայում ամեն ինչը վերջին հաշվով բիզնես է եւ դոլարի սայնով է չափվում, մարդիկ կան որ մտածում են իմ գրքով գրած է կարամ տամ տալիս եմ, իմ լայսենսը ասում է կարած տաս տալիս եմ, ինչ վատ բան եմ արել։ Ինչալից տենց սարսափելի մի բան էլի ես լսեցի Գլենդելի դպրոցներից մեկում, միջին դպրոցներից մեկի առջև մի փոքրիկ կրպակ կա, որտեղ հայ աշխատողը վեյփ է վաճառում անչափահաս այդ բալիկներին, միջին դպրոցի երեխաներին 11, 12 եւ բարձր մինչեւ 14-15 տարեկան երեխաներին, որ պարտավոր է հարցնել տարիքը եւ վկայական, բայց $40 դիմաց դա մե 2 տարի առաջ եմ լսել ճիշտն ասած։ Չզարմանաք, որ դա հիմա լայն տարածում ունենա։ Եվ ավելի թանկ է, հավանաբար, բայց այնուամենայնիվ փաստը, լավ, եթե ես լսել եմ դա, դուք դե գիտեք, ներսից գիտեք այդ աշխարհը, ոստիկանները չգիտեն։ Գիտեն, շատ դեպքերում իրենց պարզապես դա պետք չի, դրա հետևից գնալը, ժամանակի կորուստ է իրենց համար, որովհետև եթե ասենք ոստիկանը գիտի, որ եկավ իր գործը արեց, տարավ ու դատախազը հաջորդ օրը դուրս է հանելու, ոչ մի բան չի անելու, քանի անգամ կտանի։ Հələ նայեք գողությունները, հիշում եք ինչ գողություններ կատարում, մարդիկ խմբով գալիս մտնում, վերցնում գնում են։ Ինչի ոստիկանները չեն միջամտում, որովհետև գիտեն վերցնելու են, տանելու են, գործ են անելու, գումար են ծախսելու ոստիկանության միջոցները, դատախազը նույն օրը նրան բաց է թողելու, ոչ մի բան չի անելու։ Քանի անգամ կմիջամտեն, իհարկե չեն միջամտի, այսինքն ավելի խորն է, քան թե ոստիկանները։ Ոստիկանները իրենց գործը փորձում են անել ամեն ձևի, բայց եթե նրանց հետևում կանգնած մարդիկ, ովքեր որ պետք է իրականում հետևեին, որ այդպիսի բանը չկրկնվի, չտարածվի եւ այլն, հակառակը ամեն ինչ անում են, որ կրկնվի, տարածվի, ինչ պիտի անի ոստիկանը։ Բացի իր պարտականությունները կատարելը, ոչ մի բան։ Բայց ինչ հիմքով են բաց թողնում այդ մարդկանց։ Գողության դեպքում գումարը չի հերիքում, որպեսզի իր դեմ գործ բացենք, վեյպերի վաճառքի դեպքում կոնկրետ ապացույց չունենք, անչափահասների ասած ապացույց չի, մենք էլ ձեռը չենք բռնել։ Դուք ուզում եք ասել, եթե ճիշտ եմ հասկանում, որ խոսքը կազմակերպված հանցագործության մասին է, այսինքն թմրանյութերի տարածման հանցագործությունը այն որակումն է։ Քողարկման, լավ, այո, թմրանյութերի տարածման քողարկված կերպով թմրանյութերի տարածման մասին է խոսքը։
որպիսի ավելի շատ երիտասարդներ ներգրավեն, ներքաշվեն, ո՞րն է դրա նպատակը, բիզնեսը միայն խոսենք Կալիֆոռնիայի մասին, քանի տոկոսն են այստեղ էմիգրանտ։ Դե դժվար է ասել քանի տոկոսը չի։ Քանի տոկոսը սպիտակ չեն, սենց ասեմ։ Դե մեծ մասը։ Մեծ մասը, այսինքն այդ մեծ մասի երեխաները, նույնիսկ եթե իր ծնողները անօրինական են այստեղ, նույն հնարավորությունները ունի, ինչ որ մնացած բոլոր սպիտակ կամ մնացած ազգերի երեխաները, ճիշտ է։ Ունի նույն հնարավորությունները։ Այսինքն, վաղը կարող է հասնի դառնա դեպուտատ, վաղը կարող է առաջ գնա քաղաքապետ դառնա եւ այլն, կարող է առաջ գնա։ Դե բազմազգ նահանգ, այսպես ասած։ Այո, եւ ունի բոլոր հնարավորությունները, հնարավորությունները հավասար են։ Հիմա ինչ պետք է անել, որպեսզի այդ հնարավորությունները նրան չընձեռնվի։ Մի բան 13-ից 18 տարեկանում, քանի նա դեռահաս է, պետք է նա անպայման ընկղմված լինի որևէ հանցավոր արարքի մեջ, որպեսզի հետագայում դա իր դեմ կարողանան դնել եւ այդ արգելեն առաջ ընթացը, որն ամենահեշտ ձևը թմրանյութերը շատ պարզ է։ Այսինքն զարգացումը երբ է մարդու կատարում, հենց այդ տարիքում 13-ից 18 տարեկանում, ճիշտ է, իսկ եթե 13-ից 18 տարեկանում դեռահասի ուշքի միտքը թմրանյութեր, փարթիներ եւ այսպիսի բաներն է, այդ երիտասարդը կկարողանա դառնալ, ասենք, պրոֆեսոր, ինչ որ մի մեծ կազմակերպության ղեկավար եւ այլն, իհարկե ոչ, որովհետեւ մինչեւ 20-21 տարեկանը կօգտագործի, հետո ինչ-ինչ պատճառներով կամ կմնա կդառնա ծանր թմրամոլ կամ կկանգնացնի, քանի որ դատվածություններից եւ այլ խնդիրներից կհոգնի եւ կփորձի իր կյանքը փոխել, ասենք ինպես մեկը, բայց միևնույնն է, այդ մարդը այլ հնարավորություն չունի ceiling են ասում, այստեղ առաստաղ, այդ ceiling-ից վերև բարձրանալու, անհնար է։ Մի տեսակ դավադրապաշտական տեսության պես է հնչում, այսպես ասած conspiracy theory շարքից կարծես լինի, բայց փաստը մնում է փաստ, որ տարածման դեմ էլ կարծես թե առանձնապես ջանքեր չկան։ Հետո այսպես պատկերացեք, ում ավելի հեշտ համոզել, որ սա դեղին չի։ Մարդուն, որ ստափա հասկանում է, թե մեկին, որ թմրանյութերի ազդեցության տակ է։ Հիմա ես կարող եմ համոզել, որ սա դեղին չի։ Չէ, բայց ես որ թմրանյութերի տակ եք հաստատ կհամոզեմ։ Այսինքն դա նույնպես մարդկանց կոնտրոլի տակ պահելու ձևն է։ Ինչքան մարդը թմրանյութերի ազդեցության տակ է, այնքան հեշտ է այդ մարդու ասածը, արածը, ապրածը հաշվի չառնելը։ Վերագրելը թմրանյութերին, շատ պարզ է։ Ու դրանով արդեն կոնտրոլ անելը, որ ես սենց պետքա լինի, ես սենց չպետքա լինի, դու սենց պետքա վարվես, սենց չպետքա վարվես։ Այնպես չի, որ իրենք հետաքրքրված են թմրանյութերի վաճառքից գումար աշխատել, ոչ։ Դա չի նպատակը, բայց աչքաթողությունը ուրիշ բանի համար է, որ ինչքան հնարավոր է շատ մարդիկ դրա մեջ լինեն։ Հիմա փառք Աստծո, ոնց որ նոր կառավարություն ինչ-որ բաներ փորձում է փոխի, բայց տեսնենք։ Դուք ասացիք, անցած մեր զրույցում ասացիք, որ հուսանք, որ նոր կառավարությունը սահմանը ավելի լավ կվերահսկի, թմրանյութի ներհոսքը կպակասի, կթանկանա, դժվար հասանելի կդառնա, բավական ժամանակ է անցել արդեն դատելու համար, այդպես է թե ոչ։ Դուք փոփոխություն զգում եք։ Արդեն տեսնում ենք, այո, ես արդեն փոփոխություն տեսնում եմ, որ մարդիկ, ասենք, ում հետ որ երկար տարիներ, 3-4 տարի փորձում էին նրան համոզել, որ գնա բուժվի, գնա օգնություն ստացի, անընդհատ հերքում էր, որովհետև իր համար թմրանյութերը հասանելի էր։ Հիմա քանի որ ավելի դժվարացել, ավելի թանկացել է, այդ մարդիկ որոշում են, որ օգնություն պիտի ստանան։ Քանի որ արդեն պարզապես ֆինանսապես չեն կարողանում իրենց կախվածությունը ապահովեն, ստիպված արդեն գալիս են օգնություն ստանալու։ Դա այո կատարվում է։ Ու ես խոսում եմ մարդկանց մասին, ում հետ աշխատում են տարիներ, որ հասնի այդ կետին, ու տենց էլ չէր հասնում, բայց հիմա արդեն հասնում են, ու ընդամենը անցել է մի քանի ամիս։ Եթե այսպես շարունակեն, եթե ճիշտ ճանապարհով շարունակեն, փորձեն ամեն ինչ անել, որ գոնե քանակը կչանա, դրա հետևանքով բուժողների քանակը կավելանա, դրա հետևանքով դրա մեջ ընկնողների քանակը կպակասի, որովհետև եթե մի բանի ավելցուկ կա, ոնց որ առաջ էր որ ամեն քայլափոխին լիքը ու էժան, վաճառողին ինչա պետք, նոր մարդիկ, որպեսզի իրանից գնեն։ Բայց եթե ինչ-որ բանի քանակը քիչ է,
նա ստիպված պետք է մենակ իրանից մշտական գնողներին ապահովի, էլ նորերի կարիքը չունի, հասկանում եք ինչ մեխանիզմ, շատ բնական ու պարզ, հասկանալի։ Նորից դոլարի։ Դե հա։ Հուսանք, որ այս դրական փոփոխությունը այս մեծ չարիքի դեմ, որ նկարագրում էինք, կսկսի էֆեկտ ունենալ, բայց մինչ այդ ծնողները ինչ է կարծում, ինչպես խոսեն իրենց երեխաների դեռահասների հետ, որպեսզի հակազդեցություն չունենան եւ կարողանան տեղ հասցնել չարիք վտանգը եւ դա կանխելու գործիքներ կարողանան կիրառել եւ չվանեն ու հակառակը չմղեն իրենց ընդդիմանալուն։ Դա իհարկե այսպես միանշանակ ու կարճ ասելիք չի, բայց առաջին հերթին պետք է ամեն ծնող փորձի իր երեխային զավակին ճանաչի, որովհետև եթե հիմա խոսես կոնկրետ հայ մայրերի մասին, ոչ մենակ հայ, բայց հիմնականում հայերի մասին եմ խոսում, հայ մայրերից ոչ մեկը իր զավակներին չի ճանաչում, իրանք ճանաչում են իրենց զավակների մասին իրենց գլխում ունեցած պատկերը, բայց ոչ այդ զավակին, այսինքն եթե հարևանը կամ բարեկամը ինչ-որ մի բան ասում իր զավակի մասին, ասում է, գիտես, սենց բան եմ նկատում։ Երբևիցե տեսել եք դրական վերաբերմունք դրան։ Իրականում միշտ բացասական։ Նախանձում է, ես եմ ինչ իրանից հորինում է իմ երեխան դες բան չէր կարանել եւ այլն, բայց ուշադրություն չի դարձնում, այսինքն քանի դու քո գլխի մեջ դիմացինիդ մասին քո պատկերացումը ունես ու ամեն ինչ անում ես որ հանգած այդ պատկերացումը չփոխվի, անհնար է այդ մարդու հետ ոչ հարաբերություն ունենալը, ոչ կապ ունենալը, ոչ էլ վրան ազդելը, որովհետև իր վրա ազդելու համար դու պետք է առաջին հերթին հասկանաս, որ այդ մարդուն ազդեցությունն է պետք։ Իսկ եթե քո գլխում ինքը հրաշալի հրեշտակային գիշեր, երբ որ վերնաշապիկ հանումա թևերն է բացվում, սենց պատկեր է քո գլխի մեջ, այդ մարդուն ինչով պիտի օգնես։ Ինքը արդեն հրեշտակ է, այսինքն օգնության կարիք չունի։ Երբ որ մարդը դա կարողանում է փոխի եւ կարողանում է սկսել իրականությանը նայել, որ այո, չնայած ես արել եմ ամեն ինչ, որպեսզի ճիշտ դաստիարակեմ, չնայած ես արել եմ ամեն ինչ, որ իմ զավակը ոչ մի բանի կարիք չունենա, փորձել եմ հնարավորինս չափ ժամանակ տրամադրեմ, բայց միևնույնն է, ինչ որ թերություններ կա, որ պետք է ուղղել։ Քանի այդ հասկացողությամբ չես մոտենում, այդ մարդուն չես կարող օգնես։ Ոչ էլ կարաս մի բան սովորացնես, անհնար է։ Որովհետև իրանց գլխի մեջ այդ մարդը ուրիշ մարդ է, դու չես ճանաչում քո զավակին, ոչ էլ կարաս իրան ինչ որ մի ձևի ազդես իր վրա։ Գիտեք, անցած զրույցում էլ մենք հայ մայրերին անդրադարձանք, նաև հայրերին, ովքեր շատ հաճախ չարիքի պատճառն են դառնում եւ ավելի դժբախտությունը խորացնում են իրենց զավակների, ովքեր ներքաշված են թմրամոլության մեջ։ Հայրերի դեպքում հակառակ էֆեկտն է։ Հայրերի դեպքում նրանք ամեն ինչ անում են, կոպիտ ասած, իհարկե հիմնականում ոչ գիտակցաբար հատուկ չեն անում, բայց անգիտակցաբար ամեն ինչ անում են, որ իրենց զավակներին բրդեն այդ անդունդը։ Ոնց։ Հասարակ քայլերով, ուտել խմելը դարձնելով մեծ կուլտ, կազինո գնալը դարձնելով մի հատ մեծ կուլտ, գլուխ գովալը դարձնելով, հպարտանալը դարձնելով կուլտ։ Դրանով իրանք այդ մարդկանց մեջ եղած արժեքները կամաց կոտրում են։ Ու այս դեպքում զավակը երկու տարբերակ ունի։ Կամ պետք է նմանվի հորը, կամ պետք է ըմբոստանա։ Բայց ըմբոստանալ չի նշանակում, որ անելու է հակառակը։ Հիմնականում անելու է ավելի վատը։ Այսինքն, եթե ամեն օր հայրը փորձում է խմելը, կոնկրետ ալկոհոլը վերցնենք, այսպես բարձրացնի, գերազանցացնի եւ այլն, եւ զավակի վրա դա ազդում է, հիմնականում այդ զավակները դառնում են թմրամոլ ու սկսում են օգտագործել այլ թմրանյութեր, որպես ապստամբություն, որպես ես օրինակ կոնկրետ օրինակներով կարող եմ հարյուրավոր օրինակներ ասել, որ հայրը խմում է, տանը միշտ խնդիրներ կա, խմելու պատճառով երբեք չի ընդունում, որ դա պատճառ է, դրա պատճառով ընտանիքում համերաշխություն երբեք չկա, ճիշտ է, ծեծուջար բան էլ չկա, բայց համերաշխություն էլ չկա, ոչ էլ կապ կա երեխա։ Ու զավակը արտելով ալկոհոլը սկսում է թմրանյութեր օգտագործել։ Այսինքն հայրերի դեպքում մի քիչ այլ է։ Մյուս ծայրահեղությունը ամեն ինչ իմ երեխեքի համար պետք է անեմ, բայց այդ երեխան արժանի է թե չէ, ինչով արժանացել դրան, հաշվի չի առնվում։ Մեքենա ուզում առ,
գումար ուզում բայց չեն հարցնում ինչի, այսինքն ենթադրենք G-Wagen ես ուզում, ինչի։ Պարզապես ուզում ես, թե ինչ-որ նպատակ ունի դրա հետ կապված։ Իսկ որ փորձես դա գործի հետ կապել ինչ-որ նպատակի հետ, դա արդեն լրիվ ուրիշ ձևի կլինի, բայց քանի որ նա ինչ ուզում է դու տալիս ես, նշանակում է դրանով բրդում ես իրեն, որ այդ ճանապարհին գնա, ուրիշ ճանապարհ չունի։ Տեսեք, դուք խոսում եք մի որոշակի շերտի մասին, ոչ բոլորն են այդպես, ոչ բոլոր հայրերը, ոչ բոլոր ընտանիքներում է այդպես։ Մենք անցած անգամ մայրերի մասին խոսեցինք, ովքեր denial-ով, այսպես մերժումով չեն ընդունում իրենց երեխայի խնդիրը, նաև հայրերը կամ օգնում են, որպիսի չափավոր ինչ-որ կոնկրետ գումար են տալիս, որ այդքան մենակ օգտագործի, կարծելով, որ վերահսկում են իրենց երեխայի թմրամոլության այդպես ուղին, այսպես ասեմ։ Բայց ես հետո մեղքի զգացում ունեցա, կարծես մեղադրում էինք երկուսով հայ ծնողներին, բայց մի բան մտածեցի, որ իրենք էլ օգնության կարիք ունեն։ Այո։ Չգիտեն ինչ անեն։ Չկա ծնողներին օգնելու ռեսուրս, կարծում եմ, չկան, չէ՞, այդպիսի միջոցներ, նաև ձեր համակարգի մեջ։ Չկա։ Մենք ծնողների հետ հիմնականում աշխատում ենք միայն այն ծնողների հետ, ովքեր արդեն ունեն թմրամոլության խնդիր ընտանիքում, միայն այդ ծնողների հետ։ Բայց այսպիսի հաղորդումները, օրինակ ձեր միջոցով, որ շատ գովելի է, որ կան այսպիսի հարթակներ, գոնե մարդը կարող է գոնե մի անգամ լսի։ Կոնկրետ եթե խոսենք գումարի մասին, դա մեղադրանք չի, ճիշտ ձևը պետք է իմանալ։ Ես էլ իմ երեխաներին ամեն ինչով ապահովել եմ, ինչքան որ կարողացել եմ, բայց երբեք ոչ մի անգամ նրանք դա չեն ստացել առանց դրա դիմաց մի բան անելու։ Երբեք ոչ մի անգամ։ Այսինքն թեկուզ հասարակ բան, աղբտար թափի, մամային օգնի տանը, դրսի խոտերը մաքրի։ Մի բան պետք է անեն անպայման, որ միայն այդ դեպքում է մարդը գնահատում։ Իսկ եթե դա ստանում է առանց հենց այնպես գնահատականը ո՞րն է դրա, ինչի պետք է դրա վրա դողա կամ չօգտագործի սխալ բաների համար։ Ինչի։ Դա մի միջոց է։ Երկրորդ ասում են, այդքան լիքը հաճույքներ կա կյանքում, ինչի անպայման թմրանյութերը պետք է լինի, ինչի անպայման պետք է էս լինի, կա։ Քանի անգամ ես դու քո զավակին այդ հաճույքները ցույց տվել։ Քանի անգամ ես դու ինքդ այդ հաճույքներից օգտվել, հեռու չգնա, քանի անգամ ես գնացել թատրոն, ասենք, չգիտեմ, համերգ, ցուցահանդես, պատկերացրու մի բան, ինչ ես արել, որպեսզի ցույց տաս, որ կա այդպես, սրա հետ միասին սա էլ կա։ Եթե դու ինքդ չես ցույց տվել, որտեղից պետք է երեխա տարիքում ինքը իրանից պետք է դա վերցնել, որ գիտեք, սենց բան, սենց հաճույքներ կա կյանքում։ Իսկ եթե կա դու ինչի չես օգտվում դրանցից։ Բայց դե մյուս կողմից էլ երեխան հաճույքի հետևից չի գնում թմրամոլության աշխարհ, ուղղակի կամ հետաքրքրասիրություն, կամ ըմբոստացում, կամ ազդեցություն շրջապատի, այդպես չի որ հաճույք է փնտրում այդտեղ միայն։ Բայց միևնույնն է դրա մեջ հաճույք է գտնում եւ դա է իրան որ եւ մնում է այնտեղ։ Իսկ եթե մարդը չեն մնում դրա մեջ այն մարդիկ, որ հետաքրքրությունից ելնելով փորձում են, բայց փոխարենը հաճույքի զգացում ստանում են ամոթի զգացում, ստանում են ես ինչ արեցի, ես զգացումն են ունենում կամ ինչի պիտի սենց լինի, սա սխալ է, այդ զգացումը ունեցողը, այսինքն երբ որ այդ կոպիտ ասած հաճույքի չի կարողանում իր ներսի արժեքներին հաղթահարել, այդ մարդը չի մնա թմրամոլության մեջ, կփորձի ու կկանգնացնի։ Բայց երբ որ այդ ներսը դատարկ է, ոնց որ սկզբից էինք խոսում, այդ լցվելու է այդ դատարկության մեջ ու կամած բարձրանալու է մինչև այդ դատարկությունը ամբողջովին լցվելու է մենակ դրանով, թմրամոլություն, թմրանյութեր, փարթիներ եւ այլն, այսինքն ուրիշ ոչ մի բան այդ մարդու համար էլ գոյություն չի ունենալու։ Եվ դա երկար ժամանակ է անցնում, այսինքն այդ ընթացքում պետք է միջամտել, այդ ընթացքում պետք է վարդագույն ապակիները, ակնոցները հանել ու հասկանալ, որ այս մարդը խնդիր ունի։ Դե միջամտելու համար նախ պետք է identify անեն, այսպես ասած, ճանաչեն խնդիրը։ Ինչ խորհուրդ կտաք ծնողներին, ինչպես տեսնեն եւ ճանաչեն խնդիրը։ Շատ պարզ է, ցանկացած բնավորության փոփոխություն։ Եթե մարդու բնավորությունը դեղահաս լինի, տարիքով լինի, կապ չունի, անչափահաս լինի, չափահաս լինի, ամուսնացած լինի, հարյուրատել երեխա ունի, կարևոր չի։ Եթե մարդու բնավորությունը 180 աստիճան փոխվում է շատ կարճ ժամանակով, ու այդպես փոխված մնում է որոշակի ժամանակ, նշանակում է միանշանակ խնդիր կա։
Եթե այդ խնդիրը թմրանյութերը չեն, նշանակում է այդ մարդը հոգեկան խնդիր ունի։ Պետք է այդ մարդուն օգնություն, սենց թե նենց։ Կա թմրանյութ թե չկա թմրանյութ, կարևոր չի այդ մարդուն օգնությունն է պետք։ Այսինքն պետք է այդ ժամանակ միջամտել, փորձել առաջինը բարձել, արդյոք դա կապված է թմրանյութերի հետ թե չէ, ու այդ ուղղությամբ օգնել, իսկ եթե միջամտում ես ու բարձում որ չէ կապ չունի, նշանակում է տվյալ անձը պետք է նաև psychiatric evaluation ասնի, որպեսզի տեսնեն թե ինչ է կատարվում իրեն, որովհետև չի կարա մարդը այդպես հարուցան աշճան փոխվի առանց ոչ մի պատճառի, չի լինում այդպեսի բան։ Այսինքն մի բան ներսում այն չի։ Կարա լինի մարդը ասենք ջղայնանում է կամ նեղված է ու դա տևում ասենք 3 օր 4 օր մի շաբաթ, բայց չի կարող է դա տևել ամիսներ, անհնար է, այսինքն մի բան կտրուկ փոխվել է, մի բան այն չի էս մարդու հետ եւ հիմնականում դա կամ թմրանյութերն են կամ հոգեկան խանգարման վիճակը կամ երկուսը միասին եւ չպետք է աշխատել դրա վրա, տակ պահեն կանցնին չի աշխատում այս դեպքում, պետք է անպայման այդ մարդուն միջամտություն ցույց տալ։ Եվ մեկը հաջորդում է մյուսին։ Այո։ Չէ՞։ Հոգեկան խանգարումից հետո կգա հաստատ ինքը կգտնի միջոց։ Այո։ Մեղմելու ցավը։ Ստիպված, ինչ պիտի անի։ Ուրիշ ինչ ելք ունի։ Հովհաննես, երբ ձեզ հարցնում էի, թե որն է տարբերությունը ձեր ժամանակների եւ նոր ժամանակների թմրամոլության, մտքումս կար սոցիալական մեդիայի նպաստը, որքան է սոցիալական մեդիայի նպաստը այս չարիքի տարածմանը մեր օրերում։ Այսպես ասեմ, միանշանակ բացասական չի կարելի ասել, որովհետև նույն սոցիալական մեդիայով ես շատ երիտասարդներ գիտեմ կոնկրետ, ովքեր այդ նույն սոցիալական մեդիան օգտագործելով ետ են կանգնել, այսինքն մարդը Ոնց։ Ասենք հետաքրքրասիրությունից ելնելով գնացել է փարթի, օգտագործել է MDMA, մեկ անգամ, երկու անգամ, հետո փորձել է հասկանալ դա ինչ իր վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ, ու սկսել է սոցիալական մեդիայով հետաքրքրվել, թե դրա էֆեկտները ինչ են, ինչ կարող լինի, ու դա իրան հետ է, այսինքն միանշանակ ասել որ բացասական է, չէ։ Բայց իհարկե հիմնականում բացասական է, բայց միանշանակ չի կարելի ասել որ բացասական է, դա կարող լինի բնական, կարող լինի բացասական, նայած ինչա մարդը փնտրում, այսինքն եթե դու փնտրում ես միջոց, որ ինքդ քեզ համոզես, որ դու ճիշտ ես անում, դա իհարկե հայտնվելու է բացասականի մեջ։ Եթե փորձում ես գտնել պատասխանը, որն է ճիշտը, հիմնականը հայտնվելու է դրական սոցիալական մեդիայի այն մասի վրա, որը քեզ դրական աղբյուր նյութ է տալիս։ Այսինքն դրանից կախված միանշանակ չի կարելի ասել այո բացասական է կամ դրական։ Ավելի բացասական է, ես ձեզ ասեմ մեդիան, ոչ թե սոցիալական հարթակն։ Այսինքն կինոները, նորությունները, այդպիսի բան է, դա ավելի մեծ բացասական ազդեցություն ունի, քան ասենք թե սոցիալական մեդիան, որտեղ այնտեղ ճշմարտությունը դեռ կա։ Մեդիան չկա։ Այսինքն այսօր ովքեր են գովերգվում, հայտնի երգիչներ, հայտնի եւ այլն մարդիկ, եւ որի կյանքը որ հետաքրքրվում ես, տեսնում ես որ թմրանյութերը անպայման մասն են, այսինքն դա ավելի մեծ բացասական ազդեցություն ունի մարդկանց համար, քան թե սոցիալական մեդիան, որտեղ գոնե մարդը կարող է շփվելու ճիշտ մեկի հետ հանդիպի, որ իրեն ճիշտ ուղղություն ցույց կտա։ Գիտեք, ես վերջերս ֆիլմ էի նայում, որտեղ երկու դեռահաս աղջիկներ հանգստի են մեկնել աղջիկներից մեկի ծնողների հետ եւ այդ ընկերուհին իր հետ բերել էր մի պարկ թմրանյութ։ Այդ ձեր ասած եւ դեղահաբերը, եւ ծխելու, եւ ուտելու, տարբեր տեսակների մի ամբողջ պայուսակ։ Եվ այդ ֆիլմի ավարտից հետո պարզվեց այդ աղջիկը դրական կերպարն էր։ Որ պիտի որ համակրանքով լծվեիր իր նկատմամբ, սարսափ է սա։ Դա հենց դա այդ ուղեղի լվացման process-ն է։ Հովհաննես, մեր անցած զրույցում ասացիք, որ թմրամոլներից 10 թմրամոլից 3-ը բուժվում է, վերադառնում է նորմալ կյանքի։ Ինչ է պատահում մյուս 7-ի հետ եւ ինչն է տարբերությունը։ Բուժվողների ովքեր են բուժվում եւ ովքեր ոչ։ Բուժվել, այսպես ասած, այդպեսի հասկացողություն ընդհանրապես չկա, դա պարզապես բառ է, այսինքն նրանք չեն բուժվում, վերականգնվում են, այսինքն գտնում են ճանապարհը ինչպես ապրել այսօրվա հասարակության մեջ առանց թմրանյութերի, իրանց զգալ երջանիկ, ուրախ, հանգիստ, խաղաղ, դա ընդհանուր բացատրությունը։
Այսինքն մարդը գտնում է մի բան, ինչը որ կարողանում է օգտագործել, որպեսզի ետ չգնա ակտիվ օգտագործելուն, այսինքն թմրամոլությանը չվերադառնա։ Դա կարա լինի 12 steps, recovery, կարա լինի հավատքը, հոգևորը, կարա լինի երկուսի միադրումը, կան դեպքեր մարդու պարզապես ցանկությունը կարա լինի, որ չեմ ուզում էլ այսպես ապրեմ ու դրա հետևանքով որոշակի քայլեր օգնություն ստանալուց հետո ինքը իրենով ետ կանգնի, ամեն ինչ կա։ Ինչա լինում մնացած 7-ի հետ, ցավալի է, մնացած 7-ից 3-ը իհարկե մահանում են շատ արագ ժամանակում, իսկ այն մնացած 4-ը այդպիսի տանջվելով, եթե Աստված իրենց կոպիտ ասած երեսին նայում է, հայտնվում են բանտում, որ գոնե այդպես փրկվեն, իսկ մնացածը կամ հոգեկան խանգարման իրավիճակում են հայտնվում, կամ փողոցներում են հայտնվում եւ անդառնալ են դառնում։ Իսկ այն 3-ին, փրկվող 3-ին, ի՞նչն է օգնում փրկվել։ Առաջին հերթին իրենց որոշումը, երկրորդ հերթին ստացած օգնության ձևը, իսկ երրորդ հերթին ինչպես է իր միջավայրը դրան վերաբերվում։ Այսինքն ինչպես են ծնողները, ընտանիքը, աշխատատեղը եւ այլն վերաբերվում դրան, բայց առաջին հերթին ինչպես է ինքը վերաբերվում դրան։ Այսինքն եթե մարդը օրինակ ես խնդրեմ չունեմ ասելու, որ ես նախկին թմրամոլ եմ, դրա համար ես ալկոհոլ չեմ օգտագործում, երբ որ նույնիսկ բժշկի եմ գնում եւ ինձ իսկապես հաբեր են պետք, ամեն ինչ անում եմ, որ հանգած օպիատներ չլինեն դրա մեջ, որպեսզի պարզապես ռիսկի չդիմեմ։ Այսինքն մարդու ինքնահասկացումը օգնում է դրան, որ ինքը հասկանում է, որ ինքագիտակցությունը, որ այո, ես խնդիր ունեմ, եւ դրա համար դա առաջին հերթին իմ պարտականությունն է, որ հետևեմ, որ հանգարց հնարավորինս չափ հեռու մնամ այդպիսի բաներից կամ ապահով մնամ։ Երկրորդը, որ ես խնդիր չունեմ, եթե ասենք ինձ հրավիրում են միտեղ, որ ես պետք է մասնակցեմ, իմ համար ամոթ բառը գոյություն չունի։ Եթե մարդիկ ինձ դուրեկան չեն, ես պարզապես հրաժարվում եմ։ Ոչ թե գնում եմ այնտեղ, հետո բողոքում եմ, կնոջս հետ վիճում եմ, ինչի գնացինք եւ այլն, դրա հետևանքով վեճալում, հետո որոշում եմ, խմեմ, որ մոռանամ ինչի համար ենք վեճել։ Այսինքն այդ մարդու էլի ինքնագիտակցությունից է գալի, բայց գումարած միջավայրից, ասենք եթե ես իմ կնոջը ասում եմ, այս մարդիկ իմ դուրը չեն գալի, հրավիրել են, լավ են արել, ես չեմ գալի, եթե դու ուզում ես գնա, բայց ես այս մարդիկ ինձ դուրեկան չեմ գալիս, երբեք նա չի ասում, վայ, ամոթա, ոնց կլինի, մեր մասին ինչ կմտածեն, այդ վերաբերմունքն է պետք փոխել։ Եթե խոսքը այդ 3 հոգու մասին է, թմրամոլների վերաբերյալ։ Ամեն ինչ պետք է անել, որ հանգարց այդ մարդկանց համար ուրիշ մի բանը չդառնա կախվածություն, որովհետև կան մարդիկ, որ թմրանյութերից կտրվում են, դառնում են խաղամոլ, աշխատամոլ, այսինքն ամբողջ օրը ուշքում միտքը միայն աշխատանքն է, ուրիշ ոչ մի բան, բայց այդ մարդը չի կարա իրան խաղաղ ու երջանիկ զգալ, այսինքն դա էլ է ժամանակավոր, այսինքն ժամանակ հետո նորից վերադառնալու է այդ նույն կետին, այսինքն այստեղ ընտանիքի ու իր ընկերների միջավայրի պետք է միշտ ուշադրություն դարձնել, որ նա ամեն ինչ փորձի հավասարակշռված պահել, այսինքն աշխատանքը, ժամանցը, ընտանիքը եւ այլն ամեն ինչ հավասարակշռված լինի։ Եթե մեկի վրա սկսում ավելի շատ կենտրոնանալ, պետք է ամեն ինչ անել, որ դրանից մի քիչ հետ գա, որովհետեւ դա նույնպես կարող է հետ տանի։ Եթե վերադառնանք 21-22 տարի առաջ, ձեր համար ինչը որոշիչ եղավ։ Այդ 3 հոգու մեջ հայտնվել։ Առաջին հերթին ճիշտ ժամանակին ճիշտ մարդիկ, որ հայտնվեցին իմ կողքը։ Այսինքն բախտի հարց է։ Այդքան էլ բախտի չէ, ինչ որ չափով, եթե ես չուզենայի, չփնտրեի կոպիտ ասած, այդ մարդիկ իմ կողքը չէին կարա հայտնվեին, բայց նույնիսկ ուզենալով փնտրելով կարող են սխալ մարդիկ էլ հայտնվեն։ Հիմա իմ Աստված երևի ինձ ինչի չգիտեմ ինչի մի քիչ ավելի շատ էր սիրում, իմ կողքը հայտնվեցին ճիշտ մարդիկ ու կարողացան ճիշտ ճանապարհը ցույց տան ու մի քանի բաներ զուգադիպեց միանգամից, որ ասենք դատվածությունը զուգադիպեց իմ որոշման հետ եւ դատվածության հետևանքով ես դիպված պետք է գնայի օգնություն ստանալու երկարատև բուժման եւ դա
Այնտեղ էլ հայտնվեցի այն մարդկանց շրջապատում, ովքեր որ իսկականից իմ մասին հոգ էին տանում ու ինձ իսկականից ուղղություն ցույց տվեցին ճանապարհը ինչպես քայլ առ քայլ դրա միջով անցնելու։ Օրինակ, երբ որ ես նոր էի գնացել բուժ կենտրոն, այսպես ասենք, ես մտածում էի, որ ես ծմրամոլ չեմ, ես պարզապես ռուսերեն բառը կայֆարիկ եմ, այսինքն օգտագործում եմ հաճույքի համար, քանի որ դեռ կարողանում եմ գումար աշխատել, մեքենա ունեմ, այսան ուրեմն ես սրանցից չեմ։ Իսկ այնտեղ բուժման մեջ էին նաև մարդիկ, որ պարզապես հոմլես էին։ Ու իմ այդ ժամանակվա խորհրդատուն, ու երբ որ այդ խմբակային կինոների մեջ երևի տեսել եք, որ հերթով խոսում են այսպես։ Այո։ Ես նստում էի ու չէի խոսում ընդհանրապես։ Համարելով որ դուք իրենցից չեք։ Իրենցից չեմ, դատարան ուղարկել է, եկել եմ ստիպված մասնակցում, ես հայավարի կոպիտ ասա։ Ու այդ խորհրդատուն ձևը գտավ ինչ անի։ Մի հատ ցուցանակ էր սարքել, որին գրած էր I hate everybody։ Ու երբ որ ես նստում էի խմբի մեջ, կախում էր իմ վրա, որին գրած էր I hate everybody։ Այդ խումբը ունի ընդմիջում, ասենք 40 րոպե խոսում է խմբավարը, հետո մի ընդմիջում է, հետո մնացածը փորձում են կիսվել այդ նյութի մասին։ Ու այդ ընդմիջման ժամանակ մարդիկ հերթով մոտենում ինձ հարցնում էին ինչի՞ է դա վրետ, ինչա։ Ես դիպված իրancs հետ սկսում էի խոսել, այսինքն մարդիկ գտան ճանապարհը ոնց անեն, որ ես բացվեմ, սկսեմ խոսել, սկսեմ այդ մարդկանց հետ շփվել, հասկանում եք, այսինքն հասարակ պարզ բան էր, որ արվեց, բայց արվեց ու ճիշտ մարդիկ, երբ որ հայտնվում են քո կողքին ու մտահոգ են քո մասին, ճիշտ ճանապարհն են կարողանում գտնել ցանկացած դեպքում, ցանկացած միջավայրում։ Մեկ անգամ էիք դատվել, դատարանի դուրս։ Արդեն երրորդն էր։ Արդեն երրորդ անգամ էր։ Երկու անգամ ասել էին պետքա գնաս, չէի գնացել։ Իսկ ինչի համար էիք դատվում։ Թմրանյութերի։ Բայց միևնույն է համարում եք, որ դուք Այո, քանի որ ես իրավիճակի տերն եք։ Այո։ Ինչքան ուզում եք։ Այս անգամ բախտս չբերեց։ Այո։ Հաջորդ անգամ ուշադիր կլինեմ։ Ձեր մասին մեկը մեկնաբանություններում գրել է, չեմ հասկանում, այս տղան չի էլ ծխում։ Չէ, ես վեյփ եմ ծխում։ Սիգարետ չէ, վեյփ ծխում եմ, այո։ Վեյփը ապահով է։ Ապահովության համար չեմ, որ ասեմ, ապահովը չէ, ոնց կլինի ապահով։ Պարզապես որ հոտ չի գալիս, ասենք բերանից այդ համը չի գալիս, ինչ որ տեսակի ավելի քիչ վնասակար է, սենց ասենք, ապահով իհարկե ապահով չի։ Հետո ես ալարկոտ եմ, ասենք, երբ որ գործի մեջ եմ, ես կալար եմ երկրորդ հարգից իջնեմ դուրս կամ իմ գրասենյակից դուրս ծխեմ հետ կամ։ Մենակ դրա պատճառով վեյփ եմ ծխում, որպեսզի դուրս ու ներս չանեմ։ Ուղղակի այդ հարցի կոնտեքստը սա էր, որ ասում եք անգամ մի բաժակ մի կում ալկոհոլ չեմ խմել անգամ աղջկաց նշանդրեքին տարբերությունը որ այդ ճանապարհը հանկարծ ոտքս չսայթակի դեպի անցյալ ապա հարցը առաջացել էր չեկել ծխում միգուցե սիգարետով էլ հետ գնաք անցյալ չէ տարբերությունը մի բանում է սիգարետը նիկոտինը դա ֆիզիկական կախվածություն է ալկոհոլը եւ թմրանյութերը դա հոգեկան ազդեցություն է ոչ թե մենակ ֆիզիկական Այսինքն ես խուսափում եմ այն ամեն ինչից, որ հոգեպես կարային վրա ազդի, ոչ թե մենակ ֆիզիկապես, ասենք նիկոտինը կա թե չկա, ֆիզիկապես միայն կարա քեզ մի քիչ լավ չզգաս, բայց այնպես չի, որ դու ծխած կամ չծխած տարբեր բան կարող անես։ Իսկ խմած մարդը չխմածի համեմատ կարա լրիվ ուրիշ ձև վարվի։ Թմրանյութ օգտագործածը չօգտագործածի համեմատ լրիվ ուրիշ ձև է խոսում, պահում իրեն, հասկանում եք, իսկ սիգարետը չի, հիմա մարդը ծխեց մի հատ սիգարետ, թե չէ, դրանից ոչ իր խոսակցությունը, մտածելակերպը, վարմունքը, բնավորություն չի փոխվում։ Այսինքն ճիշտ է վնասակար է, բայց այն չի ինչ որ ալկոհոլը կամ մնացած թմրանյութերը։ Հովհաննես Հայաստանի հետ կապ ունեք։ Կոնկրետ կապ ասելով հարազատություն, ընկերություն։ Հարազատություն ճիշտ է որ ասեմ շատ քիչ, ընկերություն ունեմ իհարկե, երիտասարդ տարիների հիմնական, դեռ շատ երիտասարդ եմ դուրս եկել Հայաստանից, բայց ունեմ, այո։ Իսկ հիմա հետևում եք թմրանյութերի տարածման իմաստով ինչ վիճակ են։ Հայաստանում այո, հետևում եմ։ Ինչ վիճակ է։ Որպես մասնագետ ձեր աչքով ինչ եք տեսնում այնտեղ։ Տեսնում եմ, որ քրիստալ մեթամֆետամինի տարածումը այնքան լայն մասշտաբների է հասել ու
ինչ որ չափով, եթե նույնիսկ պետության կողմից չեմ տեսնում, որ դա հովանավորվում է, բայց տեսնում եմ, որ գոնե պետության մեջ եղած մարդիկ կան, որ իրանց դա ձեռնատու է, որտեղ ոնց որ հատուկ ամեն ինչ անեն, որպեսզի հենց կոնկրետ այդ մի թմրանյութը ամբողջովին տարածվի Հայաստանով։ Ասենք, եթե մտածենք, պետք է որ մարիխուանան լիներ, որ աճում է Հայաստան, բայց այդ չի։ Այդ տարածվում է մի թմրանյութ, որը որ արհեստական է, ու դրա պատրաստման համար քիմիկատներ են պետք, որ Հայաստանում չկան, դրսից բերովի են, դեղահաբեր են պետք, որ Հայաստանում չկան, դրսից բերովի են, բայց չգիտես ինչի ավելի շատ տարածվում է դա, քան թե ասենք մարիխուանան, որ աճում է այնտեղ ու կարաս տեղում աճացնես եւ այլն։ Դա թեկուս հերոին է, որը որ շատ հեշտ Իրանը կողք կնա, Թուրքիան կողք կնա, շատ հեշտությամբ կարող են բերել, Վրաստանը կողք կնա, բայց չգիտես ինչի տարածվում է crystal methamphetamine-ը։ Այստեղ ես տեսնում եմ, որ կամ մի ուժ, մարդ, չգիտեմ ինչ ասեմ, կազմակերպություն, ոնց ուզում եք դա կոչեք, որ կոնկրետ զբաղված է դրանով, որպեսզի այդ տեսակի դեղահաբերի մուտքը Հայաստան հնարավորինս չափ շատանա, որովհետև դա իր կոպիտ ասած բիզնեսն է։ Ու հովանավորության նշաններ եմ տեսնում, որտեղ ոնց կարա լինի ամեն պատին բաները կպցրած մարդը նկարում է, QR կոդերով բերում են տուն եւ այլն, ու դա կատարում է այդ փոքր տեղը, երբ որ մարդը չի կարողանում հարևանի հասցեին մի վատ բան ասի, որպեսզի այդ հարևանը չիմանա։ Ոնց կարա այդ երկրում այտենց ամեն ինչ ազատ լինի ու ոչ մեկ դրա համար չգիտես ինչի չի պատժվում ու չեն կարողանում բռնացնել։ Անհնար է։ Այսինքն կամ մի ուժ, որին դա կամ պետք է, կամ ձեռնատու է։ Հենց կոնկրետ crystal methamphetamine-ի տարածումը։ Այո, ու լավ կլինի, որ ծնողները լսեն, հենց Հայաստանում էլ լսեն մեր զրույցը եւ զգոն լինեն։ Այո, բայց ի տարբերություն այստեղի Հայաստանում ավելի զգոն են։ Ու ավելի, այո, ու ավելի բաց են, չգիտես ինչի ընդունելու, որ իրենց զավակը կամ հարազատը խնդիր ունի։ Իսկապես ինձ թվում է հակառակն է։ No, Հայաստանում ավելի բաց են, ավելի հեշտ են դա կարող։ Ճիշտ է, ավելի դժվար են դա ասում ուրիշներին, բայց իրենք ավելի հեշտ են կարողանում անցնել այդ, այսպես ասած, գծի վրայով եւ ընդունել, որ այո, իմ զավակը խնդիր ունի, իրենց հասկանալու համար։ Այստեղ ավելի փորձում են, այսքան մեր խնդիրների հետ հերիք չի, մի հատ էլ մտածեմ տղես ինչ անում եւ այլն, փորձում են ամեն ձևի, թեկուզ իրենց մեջ փորձում են ամեն կերպ չհավատալ դրան, որպեսզի չմտածել այդ ուղղությամբ, ավելի քիչ ստրեսի ենթարկվել կոպիտ ասած։ Դե հա, հուսահատությունից, մենակ լինելուց, միգուցե նաև չիմացությունից ի վերջո։ Հետո Հայաստանում ավելի, ասենք, այդ ընտանեկան հարաբերությունները եւ այլն ավելի շատ մարդկանցով են շրջապատված, ավելի հեշտ է դիմել օգնության եւ այլն, բայց այստեղ ավելի մարդը ինքնուրույն է, ինքը իր հույսին, ասենք, չկա մեկը, որին կարած դիմես, չկա կազմակերպություն չկա, ընտանիքի անդամները թքած ունեն, թե ինչ կլինի, ասենք, քերի, մորակույրով խառնվում մնացածի կյանքի, դա մեր գործը չի, մենք մեր աչքը քաշած ապրում ենք, իր խնդիրն է, խնդիրն է, թե ինքն էլ մտածի, էս է վերաբերմունքը հիմնականում։ Դրա համար, ասենք, տարբերությունը դրանում է, բայց չափերը որ նայես Հայաստանում այսօր ավելի շատ է դա տարածված, քան այստեղ։ Կոնկրետ crystal methamphetamine օգտագործողներ Հայաստանում ավելի շատ օգտագործող կա, քան թե ասենք Գլենդելի եւ մնացած Լոս Անջելեսի հայության շրջանում։ Պարզապես փորձելով հաճոյանալ մի պետության, այստեղից վտարված այն մարդիկ, որ գիտեն դրա օգտագործելը, գիտեն դրա սարքելու ձևը, Հայաստանը ընդունեց տարիներ առաջ, որ թույլ տվեց, որ վերադառնան։ Ու այդ մարդիկ գնացին այնտեղ, սկսեցին այնտեղ էփել, այսպես ասած, բնական է, որ պետքա տարածվեր։ Այստեղից նարկոմաններ են գնացել։ Հա, դեպորտ եղած։ Որը որ ասենք Հայաստանի քաղաքացի չի եղել կամ 3 տարեկան հասակում դուրս է եկել Հայաստանից ու այստեղ դատվածությունների պատճառով դեպորտ են անում, այնտեղ ընդունում են, որ ընդունում ես արդեն պարզ է, որ այդ մարդը եկավ ինչ պիտի անի, պիտի փորձի տեղական միջոցներով, չէ՞, նույն տեղական միջոցները հետազոտելու ընթացքում հայտնվելու է
հայտնաբերելու է մարդկանց, ովքեր վաճառում են այդ դեղահաբերը, ճիշտ է։ Հայտնաբերելու է մարդկանց, ովքեր վաճառում են այդ քիմիկատները, որ պետք է այդ դեղահաբերը դարձնեն crystal methamphetamine, այսինքն դու ինքդ օգնում ես, որ այդ սինդիկատը, այդ կազմակերպությունը Հայաստանում ստեղծվի, մենակ ընդունելով այն մարդուն, ով որ գիտի ինչպես է դա արվում կամ վաճառում է։ Մենակ դրանով արդեն Շատ լուրջ խնդիրներից խոսեցինք, մի վերջին խորհուրդ ծնողներին։ Ինչ խորհուրդ կտաք։ Փորձեք ազնիվ լինել ինքներդ ձեր հետ ու ձեր երեխաների հետ։ Եթե դու ազնիվ ես, երեխանել զավակնել քո հետ ազնիվ։ Երբ որ դու փորձում ես էսենց, ինքն էլ է փորձում տենց։ Երբ որ դու քո խոսքի տերը չես, ինքն էլ իր խոսքի տերը չի։ Ու այդ է պատճառը, որ շատ մարդիկ չեն էլ հասցնում օգնություն ստանալ։ Ասենք իմանում ես, որ զավակը հերոին է օգտագործում, ասում ես մի հատ էլ որ սենց բան կրկնվավ, տնից կհանեմ ու չես հանում։ Ինքն է քեզ ասում է, էլ չեմ անի ու անում է։ Մեկ հավասար է։ Այսինքն ազնիվ եղեք ձեր հետ ու ձեր զավակների հետ։ Փորձեք այդ վարդագույն ակնոցները վերջապես հանեք, տեսեք, որ ճանաչես այդ դիմացինը ով է։ Քո ընտանիքից է, քո դաստիարակությունն է եւ այլն է, բայց եթե մի բան այնց չի եղել, դա քո մեղավորությունը անպայման չի, որ դու ես մեղավոր դրանում։ Դա կարա լինի ինչ որ շեղում, կարա լինի ինչ որ սխալմուն, կարա լինի ինչ որ բանի հետևանք, պարտա չի նշանակում, որ եթե մի բան քո զավակի հետ այնպես չի, ուրեմն դու անպայման մեղավոր ես, ուրեմն պետք է ամեն ինչ ծածկել, փակել, այնքան որ մարդիկ չիմանան։ Այդ այնց չի։ Փորձի ճանաչել այդ մարդուն, ճանաչել խնդիրը, որ կարողանաս օգնել։ Ուրիշ հնար չկա դրան։ Դու էլ հանգիստ լինես, որ գոնե օգնել ես։ Շնորհակալ եմ, մենք էլ հանգիստ լինենք, որ գոնե որոշ մարդկանց օգնեցինք կամ Ամեն։ Կամ մտածել տվեցինք։ Գոնե։ Եթե մի հոգու էլ օգնի, արդեն օգնել ենք։ Այո, շնորհակալ եմ, ցտեսություն։ Շնորհակալություն։